Սուսանը ես գիտեմ որ շատերը մանավանդ կանայք գերադասում են թռչնամթերք։ Իսկ ինչու՞ գիտես նաև ինչու են գերադասում։ Դե ասում են որ օգտակար է, դիետիկ է, լավ է։ Ուշադրություն էկրանին։ Մրցանակը ստանում է Արաքս թռչնաֆաբրիկա ընկերության գլխավոր տնօրեն Ցոլակ Մազմանյանը։ Համաժողովրդական Երկրության արգելքում Արաքս թռչնաֆաբրիկա ընկերությունը ճանաչվել է Լավագույնը և արժանացել թռչնամթերք արտադրող Լավագույն ընկերություն անվանակարգին։ Ագելիներս, ես հայտնի եմ որպես խստապահանջ մարդ և խոստանում եմ այդպիսին էլ մնալ, բայց եկեք լավն էլ նկատենք, այդ խոսակցունները, դժգոհությունները բոլորն էլ ունեն հիմք, բայց լավը չնկատել չի կարելի, հիմա մենք ունենք նման ձեռնարկություններ, որ կարողանում են և ասորտիմենտը, և որակը, և անվտանգությունը, մի խոսքով շնորհակալություն, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Մեծ շատ հատկանշական է, որ մրցանակը հանձնում է Սպարողների միության նախագահը, Պարոն Պողոսյանը, նշանակում է մեր ջանքերը, որն ուղղված են էկոլոգիապես մաքուր, առողջ ծնունդ արտադրելուն ապարդյուն չեն անցնում։ Շատ են հետաքրքրում է սկզբում հաբն եղել թե ձու, սկզբում եղել է Արաքսը,